Հայաստան համահայկական հիմնադրամի եւ Armenia Fund-ի աջակցությամբ Գյումրու Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնը 2025 թվականի փետրվար-մարտ ամիսներին 4 ներկայացումով հանդես եկավ ԱՄՆ-ում՝ Փասադենայի AGBU Performing Arts Center-ում, ներկայացնելով թատրոնի խաղացանկի լավագույն ներկայացումներից երկուսը՝ «Երկնագույն շան աչքերը» եւ «Սիրո քասթինգը»։ Երազի, հեքիաթի եւ սիրո մասին, որի մասին ճիշտն ասած բառերով չի կարելի պատմել, այդ ամենը պետք է տեսնել ու ապրել։ Եւ ես շատ ուրախ եմ, որ մեր հանդիսատեսը Երկնագույն շան աչքերի բոլոր սեանսերի կարողանում է մեզ հետ հավասար ապրել այդ երազը։ Գաբրիել Գարսիա Մարկեսի «Երկնագույն շան աչքերը» փոքրիկ, բայց սիրունագույն գործն ենք խաղում։ Երկու հոգի են գործող անձիկ, աղջիկը եւ տղան։ Նույնիսկ անուններ չկան նախանշված, բայց հավատացնում եմ, պետք էլ չեն։ Ներկայացումը եւ պիեսը մեծ հաշվով, ինչու չէ նաեւ պարալել իրականությունների, զուգահեռ իրականությունների, երազանքների, սիրո, հեքիաթի մասին է։ 2025 թվականը բավականին պատասխանատու եւ ծանրաբեռնված տարի է Գյումրու պետական դրամատիկական թատրոնի հետ, որը սկսում ենք իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգներ հյուրախաղերով։ Նաև նշենք, որ հյուրախաղերը կազմակերպվել են Կրթության եւ Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարության, ինչպես նաև Հայաստան համահայկական հիմնադրամի աջակցությամբ։ Տարվա ընթացքում ունենալու ենք նաև Գյումրու միջազգային թատերական փառատոնը եւ իհարկե բազմաթիվ պրեմիերաներ, որոնք սպասվում են, այդ մասին իհարկե դեռ որոշակի չենք բացում չակերտները եւ չենք մանրամասնում, թե ինչեր ենք տեսնելու այս տարի, բայց նորից զարմացնելու ենք ու նորից հետաքրքիր ու զարմանալի բաներ լինելու են մեզ մոտ։ Շնորհակալություն մեր կողքին լինելու համար։